այդ միջանցքի կամ այդ ճանապարհների ապաշրջափակում պետք է տեղ ունենա նոյեմբերի 9-ի փաստը թղթերի օրը, սա շատ կարևոր հանգամանք է եւ կարևոր հղում իհարկե անշուշտ նաեւ ռուսական կողմին եւ սա հաստատ բնականաբար թույլ է տալիս հերթական անգամ համոզվել, որ այնուամենայնիվ Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ գործարքի տեղ ունեցել Արցախի մասով, այսինքն ռուսները Արցախը տվել են Ադրբեջանին, այն պայմանով, որ Ադրբեջանը ապաշրջափակմանը գնալիս ուրեմն միշտ հղում է անելու նոյեմբերի 9-ի փաստաթուղթերը։ Ըստ այդմ այս բանակցությունը երկկողմ, դուք համարում եք իրականում երկկողմ բանակցություն, թե այսինքն Հայաստանը, այո, Ադրբեջան, այո, դե տեսեք, մի քանի ձևաչափ կա այն ամենայնիվ, չնայած որ այս պահին այդ ձևաչափերը ուրեմն ոչ լիարժեք են գործում, նույն արևմտյան ձևաչափը դեռևս մեկը պաշտոնապես չի հայտարարել, որ հրաժարվում է արևմտյան հարթակներում բանակցությունից ընդունել Ռուսաստանը, պաշտոնապես նման հայտարարություն չի եղել այս պահին եւ Հայաստանի եւ Ադրբեջանի, դե Ադրբեջանը ամեն դեպքում մերժելով, դե Հայաստանը մերժում է ռուսական, բայց պաշտոնական հայտարարություն որպես այդպեսին, որ հրաժարվում ենք այդ հարթակներից, չկարողավելեն ալևը հայտարարել, որ երաշխավորի գաղափարը չեն ընդունում, բայց իրենք դեմ չեն, եթե տարբեր դերակատարներ աջակցեն այդ խաղաղության կայացմանը։ Հիմա ամենա այս պահին եղած ձևաչափը, որը քիչ թե շատ ուրեմն առաջընթաց կամ շարժ ապահովում է, որտեղ առաջընթացն էլ միանշանակ չէ հղումանելով պաշտոնական հայտարարությունները, բայց շարժ, տեղաշարժ այդ գործընթացում արձանագրում, դա երկկողմ ձևաչափն է, հատկապես այդ առցանց ուրեմն դրամաբանության, երբ որ կողմից իրականչում ուղարկում է իր տարբերակը տեքստի, հա, վերախմբագրված տարբերակը, եւ տեսնում ենք որոշակի նաեւ երկկողմ այլ ուղղություններով էլ արձանագրումներ, դա սահմանային դելիմիտացիա եւ սահմանային անվտանգության հանձնաժողովների աշխատանքն է, որի հերթական նիստը երևի թե տեղ ունենա այս ամսվա ընթացքում, եւ հիմա Ադրբեջանի նախագահի համար է եւ ադրբեջանական կողմի համար է հատկապես պետք այս հանձնաժողովի ակտիվ աշխատանքը, որտեղ նրանք արդեն սահմանել են փաստացի նյութը, այս առաջկա հանդիպան դա լինելու է Տավուշի հատվածում սահմանազատումը, այսինքն խնդիրը այդ 4 ոչ անկլավային իրենց նոթագրումը ոչ անկլավային գյուղերի ճակատագիրն է, որոնք նրանք դրել են իրենց օրակարգում եւ փորձում են առավելագույնս առակերպով դրա հարցը լուծել, ընդ որում դա նաեւ հիմք է ստեղծում նոր պատերազմի եւ պարտադիր չէ հիմա Սյունիքով կամ Միջանցքի հարցում նոր ռազմական սպառնալիքներ հնչեցնել, այսինքն նրանք ստեղծում են փաստական հիմքը, որ Հայաստանը համաձայնել է տալ ճանապարհը հղումանելով նոյեմբերի 9-ի փաստաթղթին, եւ նաեւ այդ գյուղերի հարցով պայմանավորվածությունները կամ քննարկումները, որոնք կան, եւ եթե X պահին իհարկե Հայաստան հրաժարի զիջել գյուղերը, նրանք էլ իրենց քաղաքական մանիպուլյացիաների տրամաբանությամբ, ինչպես նախկինում էլ կարող են հրահրել պատրաստ Տավուշի նկատմամբ, հետո այն ձգել ամբողջ սահմանի երկանքով ու նաև լուծել միջանցքի լայնածավալ պատերազմ, թե չէ, ըստ նպատակների ես կարծում եմ, այո, այսքան այն, ես սրան ինչու անդրադարձեմ, որովհետև դուք նշեցիք, որ կարծես թե այդ ռազմական լուծման տարբերակը օրակարգում չէ, չէ, չի երևում, բայց դրա տարբերակը կարող է լինել, եթե պատերազմի հարց առաջանա, այսինքն նրանք պահում են, պահպանում են փաստական հիմքը, որին հղումանելով կարող են գնալ էսկալացիայի նաև Սյունիքում, հա, եւ մյուս էլի նոր ձևաչափը, որը երկում այդ կամ նոր ուղությունը երկում ձևաչափում, դա ինչպես մենք տեսանք անցյալ տարեվերջին մեր դեպքում ռազմագերիների վերադարձի պայմանավորվածություններ, իհարկե նաև այդ կլիմայի միջազգային գագաթնային ժողովի անցկացման դիմաց, այսինքն այս ֆորմատում երկկողմ պայմանավորություններ ևս հնարավոր են, եթե այս դեպքում ավելի ստեղծագործ գտնվի բնականաբար հայկական կողմը, որտեղ ես կարծում եմ այն ամենայնիվ այդ դեկտեմբերյան գործարքը տեղ ունեցավ հայկական կողմի նախաձեռնությամբ ավելի շատ, որտեղ խնդիր է դրված ուրեմն գոնե
առավելագույն չափով մեր ռազմագերիներին վերադարձնել։ Իսկա եթե այս ուղղությամբ լինեն ինչ-որ հնարավորություններ եւ հայկական կողմը համապատասխան առաջարկներով դիմի Ադրբեջան, այս ուղղությամբ հնարավոր դրական ինչ-որ նորություններ, բայց ֆունդամենտալ առումով չեմ կարծում, որ այս պահին խաղաղության պայմանագրի ուղղությամբ տեքստի ուրեմն բովանդակության փոխհամաձայնության ուղղությամբ կարող են արձանագրվել լուրջ իրավություն, որտեղ վստահ եմ, որ Ադրբեջանը չի ցանկանում այս պահին պայմանագրի ստորագրել, նրա համար պարզապես անհրաժեշտ է, և պատճառը հիմնական առանցքը այս Ադրբեջանի դիրքորոշման և հիմնական պատճառը դա այսօր գլոբալ իրավիճակն է, որը թույլ է տարածաշրջանային իրավիճակը, որը թույլ է տալիս Ադրբեջանին շարունակել վերհանել իր պահանջները Հայաստանի նկատմամբ, անգամ քարտեզներից հրաժարվել, որոնց մասին ևս կար պայմանավորվածություն, խոսել 20-ական թվականների իրողությունների մասին, անգամ Երևանի մասին, Երևանի ուղղությամբ հավաքածուն, անգամ տարածքների առումով դշեց 100,000 եվրոյի Ադրբեջանի։ Այսինքն սա նշանակում է, որ եթե լինի ինչ-որ փաստաթղթի ստորագրում, դա որևէ կերպ մեր գերխնդիրը չի լուծելու, իսկ Ադրբեջանի կողմից անվտանգային այդ սպառնալիքները կանխելու խնդիրը չի լուծելու, այս պահին իրավիճակը իմ գնահատմամբ այդպիսին է։